Հովհաննես Աբելյանի անվան Վանաձորի պետական դրամատիկական թատրոնում Միացյալ Նահանգների դեսպանատան եւ Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի նախաձեռնությամբ տեղի ունեցավ Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի համերգը։ Համերգին իր տիկնոջ հետ մասնակցեց Միացյալ Նահանգների դեսպան Ջոն Հեֆերնը։ Դեսպանը սկզբում ողջունեց նվագախմբի անդամներին եւ հանդիսատեսին։ Նա իր խոսքում նշեց, որ համերգը կազմակերպվել է Դենիել Փերլի հիշատակին նվիրված 11-րդ ամենամյա միջոցառումների շրջանակներում։ Ըստ դեսպանի, այդ միջոցառումները անցկացվում են աշխարհով մեկ, նշանավորելու այն գաղափարները, որոնց իր կյանքն է նվիրել Դենիել Փերլը։ My wife Libby and I came to Vanazor today just for this one. Այս խմբի հետ մենք համերգներով ներկայացել ենք 2011 թվականից, երբ ես ու կինս այցելեցինք Հայաստան։ Այն շատ ջերմորեն ընդունվեց հանդիսատեսի կողմից, այդ պատճառով մենք որոշեցինք այս համերգները կազմակերպել նաև Վանաձորում եւ մի շարք այլ քաղաքներում։ Twitter-ի իմեջում ես գրառումներ կկատարեմ այս մասին եւ հուսով եմ, որ վանաձորցիները ինձ կհետևեն։ So I hope the people of Vanazor will follow me on Twitter. Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ Հոլիվուդ Նոնստոփ խորագրով ներկայացրեց դասական գլադիատոր, խիզախ սիրտը, վեստսայդյան պատմություն եւ այլ հոլիվուդյան հայտնի ֆիլմերի երաժշտությունը, ինչպես նաեւ ամերիկյան կոմպոզիտորական արվեստի վառ ներկայացուցիչներ Ջորջ Գերշվինի, Լեոնարդ Բենշտեյնի, Ջոն Վիլյամսի եւ այլ հանրահայտ կոմպոզիտորների երկերը։ Ըստ կազմակերպիչների 2013 թվականի ընթացքում նմանօրինակ համերգներ կ մակերֆի նաև Գյումրիում, Աշտարակում եւ Եղեգնաձորում։ Հրայր Հակոբյան, Լիա Ներկարարյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։